Վերջին օրերի ընթացքում շանկ կծելու հետևանքով մանկահասակ երեխայի մահվան դեպքը ամենա քննարկվածներ։ Ով պետք է պատասխան տա դեպքի առընչությամբ, կենթանապաշտպանն ասում է, պատկան մարմինները պետք է պատասխան տան, այլ հարց է անում են, թե ոչ։ Միայն 2023 թվականի հունվար-հոկտեմբեր ամիսների ընթացքում հանրապետությունը մարզանակրվել է կենթանիների կողմից քաղաքացիներին վնասելու 6919 դեպք։ Նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ ուժացնելու թիվը այս տարի 1375-ով ավելի է։ Կենթան ների կողմից հարցակումների մեծ մասը 2807 դեպք արձանագրվել է Մայրաքաղաքում այստեղ որևէ աշխատանք տասնյակ տաների շառունակ չի արվում մենք պետք է հասկանանք ինչ պետք է լինի եթե ի տարբեր հիվանդություններ կամ ուղագի կենքի համար մարդու կենքի համար սպառնալի հանդիսացող որևէ խնդիրներն առաջանում կենթանիներից չէ որ մենք պետք է այդ խնդիրները լուծենք դա կենթանու խնդիրը չէ նա որևէ կերպ դրա համար պատասխան տալ չի կարող ավականու անթամի խոսքով խնդրի լուծման ճանապարհը կենթանիների զանգվածային ստերժացումն է ըտանկավոր բարակի հիվանդությունների նկատմամբ կանխարգելիչ միջոցառումների իրականացումն է ցուն նկածարանների կառուցումներն են քաղաքապետարանից էլ հայտնում են միջոցառումներ են ձեռնարկում նաև կացարանների կառուցման համար Երևան համայնքը այս տարվա մայիս ամսին նախաձեռնել է եւս մեկ կարեւոր ծրագիր, որը ոչվում է ներիե քաղաքի կանոնները համայնքային դպրոցներում ինչը ընդհանրում է դպրոցի հասակ երեխաների սրճանում տեղի աճփացության բարձրացման այս դաշն վերաբերմունքի արդյունքում են քենթաները նախ եթե թափառող են դառնում ավելի հնարամիտ ավելի ագրեսիվ բնականաբար եւ բնականաբար պաշտպանելով մարտուց կարող են իհարկե նաեւ հարձակվել իսկ տանը պահվող կենթանիները միանշանակ շատ ավելի մեծ վտանգ են սկսում ներկայացնել որովհետեւ պետք է անպաճառ հաշվի առնել որ կծման դեպքերի 90-ից ավելի տոկոսը տերով, շներով կծումներն են, որովհետեւ այդ կենթանիները կամ չեն վարժեցվում, կամ միտումնավոր վարժեցվում են մարդու վրա հարτσակվելու amaç։ Ավականո անդամն ասում է, քաղաքացին չգիտի, ինչ սпасել կենթանուց, ինչպես կդրսևորի իրեն կոնկրետ իրավիճակում, ինչպես պետք է արձագանքել կենթանու ագրեսիվ բարքին։ Այս ամենը պետք է ամրակցված լինի կենթանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի մասին օրենքին, որը միջև օրըս կյանքի չի կոչվել։ Գներիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Ժամել Լրատվական։